Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգուին Սրբո ամեն։ Ողջունում եմ Քրիստոս բոլոր եղբայրներ եւ քույրերին։ Այսօր կցանկանայի ձեր հետ մի պատմություն կիսվել մի ռուս կոշկակարի մասին, որը որ աղքատ մի կյանք էր վարում եւ իր ծայրահեղ աղքատության հետ մեկտեղ ուներ նաեւ խստասիրտ եւ շատ փնփնթան մի կին։ Մի օր այս կոշկակարի կինը այլևս բարկանալով ասում է, ես չեմ կարող այսպես ապրել, գնա եւ ում համար որ, չգիտեմ, ծանոթով կամ պարտքով կոշիկ ես կարել, նրանցից փողերը հավաքիր, որպեսի մի կտոր հաց առնենք եւ կարողանանք ապրել այս ցուրտ ձմեռը։ Կոշկակարը վերցնում է իր ծակ մուշտակը գցում ուսերին եւ սրա տուն գնում, նրա դուռը գնում, նրա տուն մտնում, մի կոպեկ սրանից, երկու կոպեկ նրանից, որոշակի գումար է հավաքում եւ վերադարձին գինետան մոտով անցնելիս մտնում է գինետուն մի քիչ տաքանալու։ Մտնում է գինետուն, մի քիչ տաքանում է, սակայն դրամը վատնում է։ Եվ եկեղեցու մոտով անցնելիս տան վերադարձի ճանապարհին տեսնում է մեկին, որը որ այդ -30, -40 սառնամանիքի տակ մորե մերկ կծկված է։ Սկզբից կարծում է, թե ինչ որ տեսիլք է իր աչքերի առջև, տրորելով աչքերը հասկանում է, որ ոչ, իրական է իր այս տեսիլքը։ Մոտենում այս մարդուն ասում է, ինչ ես անում այս սառնամանիքին, մերկ այստեղ ընկած, վերցրու գոնե այս մուշտակս կտաքանաս։ Մարդը վերցնում է մուշտակը եւ կոշկակարը շարունակում է ճանապարհը, բայց մտափոխվելով հետ է գալիս եւ այս մարդուն ասում է, երևի մնալու տեղ չունես, հետը սարի գնանք մեր տուն։ Պատկերացրեք, խստասիրտ կին բացում է դուռը եւ տեսնում է ամուսինը գրեթե հարբած, իր հետ էլ ինչ-որ մի անտուն մեկին է բերել։ Ուրեմն կոշկակարի վիճակը նախանձելի չէր։ Ինչ ասես այս կինես կոշկակարը։ Դու վատ մարդ ես, վատ ամուսին, վատ ծնող, այլևս ես այստեղ չի պիտի ապրեմ, պիտի թողնեմ եւ գնամ, եւ գնաց, որպեսի իր հագուստները եւ իր ունեցածը հավաքի, սակայն երբ որ պիտի դուրս գար տան դռնից, հանկարծ հայացքն ընկնում է այս խեղճ անտուն մարդուն, որը որ իր մերկությունը այդ ծակ մուշտակով էր ծածկել եւ ազդվում է կինը սրտի մեջ։ Ազդվում է եւ ինչ որ մի բան շարժվում է իր սրտի մեջ եւ այս օտարականին ասում է. «Իսկ դու գոնե մի բան կերել ես այսօր»։ Օտարականն ասում է ոչ։ Դա ասում է դե լավ, ներս անցիր։ Եվ իր ունեցած մի բուր ալյուրը շաղելով հաց է պատրաստում, կերակրում, աշխատանքի ժամանակ էլ սիրտը փափկում է եւ մնում է։ Առավոտյան կինը գնում է իր գործին, ամուսինն էլ մնում է այս օտարականի հետ եւ հարցուփորձան ով է, որտեղից, անունն ինչ է։ Օտարականն ասում է, որ ինքը այս աշխարհի վրա որևէ մի հայրենիք բնակության վայր չունի եւ իր անունն այնքան տարօրինակ անուն է, որ չարժե է անունը տալ եւ ինչ անունով ուզում են թող իրեն կոչեն։ Եվ ասում է դե լավ, ուրեմն քեզ կասենք Միխայել, այսինքն Միքայել։ Է ասում է, ինչ որ արհեստ, ինչ որ մի ձեռի գործ ունես Միքայել։ Ոչ, չուներ։ Ասում է, բայց ինքը շատ ուշիմ աշակերտ է եւ եթե իրեն որևէ մի բան սովորեցնեն, ինքը ապա պատրաստ է սովորել եւ կարող է լավ առաջ գնալ այդ արհեստի մեջ։ Դե կոշկակարն ասում է, ես կոշկակար եմ, ուրեմն քեզ կոշկակարություն կսովորեցնեմ։ Շատ կարճ ժամանակում Միքայելը դառնում է լավ կոշկակար եւ ամբողջ տարածաշրջանով հայտնի է դառնում, որ այսինչ գյուղում շատ լավ կոշկակար կա։ Մեկ այս ամենի վրա անցնում է 3 տարի։ 3 տարի հետո մի շատ պատկառելի մեկն է գալիս։ Մինչ այդ արդեն հայտնի էին դարձել, իրենց ֆինանսականն էին բարելավել եւ այլն եւ այլն։ Եվ ուրեմն մի հայտնի պալատական մեկը գալիս է, թակում սրանց դուռը, մտնում եւ ասում թե. «Ահա, ես լսել եմ ձեր մասին եւ Եվրոպայից բերել եմ այս թանկ եւ հազվադյուտ կաշին։ Ինձ համար մի կոշիկ պիտի պատրաստեք, որ 1 տարվա ընթացքում ոչ մի ծալք չընկնի, 1 տարվա ընթացքում չճղվի
Եթե մեկ տարվա ընթացքում ճղվեց, կգամ եւ ձեր գլուխները ձեր ուսերի վրա չի մնա։ Կոշկակարը վախենում է։ Հարցնում է Միքայելին, Միքայելն ասում է, որ վերցրա եւ ժպտում է։ 3 տարվա ընթացքում Միքայելը երկրորդ անգամ է ժպտում։ Առաջի անգամ ժպտացել էր այն ժամանակ, երբ որ կոշկակարի կինը մտափոխվել էր, սրտի մեջ գութ էր առաջացել եւ ետ է վերադարձել։ Այս էլ ուրեմն երկրորդ անգամ է ժպտում եւ ասում վերցրու։ Վերցնում է պատվերը, այս պարատականը գնում է, Միքայելը նստում է գործին եւ կոշիկի փոխարեն հողաթափեր է կարում։ Այն հողաթափերից, որոնք որ սովորություն կար Ռուսաստանում ննջեցյալներին հագցնելու։ Կոշկակարը տեսնում է եւ ասում է, այս ինչ արեցիր, տունս քանդեցիր, ինչպես պիտի ես պատասխան տամ։ Բայց Միքայելն ասում է ոչինչ։ Եվ հանկարծ որոշ ժամանակ հետո այս մեծահարուստի կինը գալիս է եւ ասում է, այստեղ մի մեծահարուստ եկավ եւ կոշիկներ պատվիրեց, չէ՞։ Եվ ասում են այո։ Ես պիտի խնդրեմ ձեզ, որ այդ կաշիով ոչ թե կոշիկներ, այլ հողաթափեր պատրաստեք, որովհետև իմ ամուսինը մահացել է։ Եվ պատրաստում են հողաթափեր։ Որպեսզի պատմությունը չերկարեմ, ասեմ, որ սրա վրա անցավ 4 տարի։ Միքայելը այդ 7 տարվա մեջ ընդամենը 2 անգամ էր ժպտացել, լուր գլուխը կախիր գործն էր անում եւ ոչ ոք հետ ոչ շփվում էր, ոչ խոսք փոխանակում։ Եվ ահա 7-րդ տարում, երբ որ կոշկակարի կինը նստած էր պատուհանի մոտ, մեկ է ձայնում է. «Օ, այնիշ պատկառելի տիկին է գալիս դեպի մեր տուն։ Մենք շուտով ազնվական էլ կդառնանք։ Իր հետ 2 աղջիկներ ունի, ինչքան գեղեցիկ են նրանք, բայց նրանցից մեկը կարծես թե կաղում է, ոտը վնասված է»։ Միքայելը հանկարծակի տեղից բարձրանում է, մոտենում է պատուհանին եւ 3-րդ անգամ ժպտում։ Կինը ներս է գալիս։ Կոշկակարի կինը սկսում է հարց ու փորձ անել, երևի սրանք ձեր երեխաներն են, զույգեր են, ինչ գեղեցիկ են։ Այդ պատկառելի կինը պատասխանում է, որ ոչ, իր երեխաները չեն, բայց իր որդեգիրներն են, որովհետև ասում է սրանք մի շատ աղքատ ընտանիքից էին, իրենք էին եւ իրենց մայրը։ Ծննդաբերության ժամանակ մայրը մահացել է եւ ընկել է այս աղջիկներից մեկի ոտքի վրա եւ ոտքը վնասել է։ Եվ քանի որ ինքն էլ նրանց հարևանությամբ էր ապրում եւ կայացած եւ ունևոր խավից էին, այդ 2 երեխաներին վերցրել է իր մոտ, ինքն էլ այդ ժամանակ նորածին երեխա է ունեցել եւ իր երեխայի հետ պահել։ Եվ երբ որ երեխան մահացել է, այդ 2 երեխաները դարձել են իր որդեգիրները եւ իր ամբողջ ունեցվածքի ուրեմն փաստացի ժառանգորդները։ Եվ ուրեմն եկել է հիմա այդ կոշկակարի մոտ, որպեսի խնդրի կոշկակարն այնպիսի կոշիկներ կարի այս 2 գեղեցիկ աղջնակների համար, որ այդ կաղությունը չզգացվի, հաշվի առնելով նրանց այդ թերությունը կամ էլ յուրահատկությունը։ Եվ կոշկակարը սիրով ստանձնում է, եւ երբ որ վերջացնում են ուրեմն պատվերը, Միքայելը հանկարծակի ոտքի է կանգնում եւ ասում. ես պետք է գնամ։ Զարմանում են. Ինչպես թե պետք է գնաս։ Չէ որ դու ասում ես, որ այս աշխարհի վրա գնալու տեղ չունես եւ նույնիսկ անուն չունես։ Այո, ասում է Միքայելը։ Ես ասեցի ձեզ, որ այս աշխարհում ես գնալու տեղ չունեմ։ Սակայն հիշում եք այն կնոջը։ Ես հրեշտակ էի, ասում է Միքայելը։ Այն կինը, որ 2 երեխաներով եկավ, ուրեմն պատմությունն այսպես է. Աստված ինձ ուղարկեց, որպեսի այդ երեխաների մոր հոգին վերցնեմ։ Մայրը շատ աղաչեց ինձ, ասելով, որ իր երեխաները սովից կմահանան, եթե իր հոգին վերցնեմ, եթե նա մահանա։ Եվ ես չկարողացա նրա հոգին վերցնեմ, գնացի Աստծու մոտ եւ ասեցի, ոչ Աստված, ես նրա հոգին չեմ վերցնի, որովհետեւ երեխաները սովից եւ ցրտից կմահանան։ Եվ Աստված ինձ ուղարկեց երկիր, որպեսի 3 դաս քաղեմ եւ վերադառնամ։ Առաջի դասը ասում է, որ քաղեցի, երբ որ եկա ձեր տուն եւ կինդ, խստասիրտ այդ կինդ, որը որ քեզ օր ու արև չէր տալիս, մեկ էլ հիշում ես, դրան մոտից մտափոխվեց եւ եկավ մեզ համար
ընթրիք պատրաստելու։ Առաջի դասը առա այն, որ մարդը ինչքան էլ խստասիրտ որ լինի, ինչքան էլ որ չար լինի, Աստված կարող է նրա սրտի մեջ լույս վառել։ Աստված կարող է նրա սիրտը փոխել։ Ուրեմն մարդկանց չպիտի ատենք, ինչպիսին էլ որ նա լինի։ Երկրորդը, երբ որ այն մեծահարուստը եկավ եւ ուզում էր կոշիկ, որը որ 1 տարվա ընթացքում ոչ ճղվեր, ոչ ճմրթվեր, ես ժպտացի, որովհետև տեսա իմ ընկերոջը նրա թիկունքում կանգնած եւ հասկացա, որ մարդիկ ապրում են այնպես, կարծես չպիտի մահանան, այնինչ չգիտեն, թե վաղը իրենք որտեղ կհայտնվեն, հավիտենական կյանքում, թե դեռևս կապրեն։ Եվ երրորդ անգամ, երբ որ տեսա այս կնոջը եւ ժպտացի, հասկացա, որ Աստծո գործերն անքննելի են։ Հասկացա, որ Աստված մարդկանց համար ամենակատարյալն է նախապատրաստում, որովհետև եթե նրանց մայրն ապրեր, իրենք պետք է մեծանային այդ աղքատ իրականության մեջ, թերևս ճանապարհից պետք է շեղվեին եւ շատ մեծ մեղքերի մեջ ընկնեին, բայց հիմա ստացել են կրթություն, ունեն գեղեցիկ կյանք եւ առաքինի։ Եվ ուրեմն իմ ժամանակն է գնալու։ Ես իմ 3 դասը առա։ Եվ հանկարծակի երկնքից մի կրակ գալով հրեշտակին առնում է իր մեջ եւ տանում։ Ուրեմն սիրելի քույրեր եւ եղբայրներ, ինչպես որ այս հրեշտակը դաս առավ, մենք էլ պիտի դաս առնենք։ Չհատենք ոչ մեկի, որովհետև մենք չգիտենք, թե Աստված ինչպես կարող է ամենախստասիրտ մարդու սիրտը փոխել, եւ ատելությունը մեր սիրտն է խստացնում։ Ուրեմն ամեն մի մարդու մեջ էլ Աստվածային սիրո կայծը կա, եւ նա կարող է մի օր բոցավառվել։ Սա առաջինը։ Երկրորդ, ապրենք մեր աչքի առաջ, մեր մտքում ունենալով հավիտենական կյանքը, ունենալով այն հոգևոր կյանքը, որ մի օր այստեղ մեր աչքերը պիտի փակենք եւ այնտեղ պիտի բացենք։ Եվ դա կարող է լինել վաղը։ Եվ երրորդ, Աստծո գործերն անքննելի են։ Փառք տանք Աստծուն բոլոր պարագաներում եւ նեղության մեջ առաջին աղոթքը, որ պետք է լինի մեր, դա օրհնյալ ես Տեր Աստված հարցն մերոց, կամ օրհնեցեք ըստեր, փառք քեզ Տեր, որովհետև մեր միտքը, մեր մտածելակերպը եւ Աստծունը տարբեր են։ Մենք դրվագ ենք նայում կյանքին, սակայն երբ որ կյանքը վերցնենք իր ամբողջ ընթացքի մեջ, ապա պիտի տեսնենք Աստծո մատը եւ փառք պիտի տանք Աստծուն։ Եվ ուրեմն այս 3 խորհուրդները, որ հրեշտակը սովորեցրեց մեզ, թող որ մեզ համար խորհելու տեղիք տան, եւ թող որ Աստված մեզ հետ լինի այս կյանքում եւ հավիտյանս հավիտենից ամեն։